Ես Հակոբ Նալբանդ Տնտերյանն եմ, Սիրիայից, այժմ տեղափոխված Հայաստան, արդեն 1 տարի է, մասնակցում տեղակետ, բայց կսպավիմ վերուզապան աշխատիմ, անգախ վերուզապան, մասնակիտացած արաբական և թուրքական հարցերու մեջ. Ես երկու հարց կուզեմ ուղղել բարոն վարչապետին. Առաջին հարցը, բարոն վարչապետ, ինչպես որ գիտեք, իսլամական աշխարհի երկու ծանրագշիռ երկրներ, Սաուդի Արաբիան և Պակիստանը, մինչև հիմա դագավին չեն ջանցած Հայաստանի իշխանությունը, սուվերենությունը։ Մենք այս տարվա ընթացքում նկատեցինք դեղաշարժեր Հայաստանի և Սաուդի Արաբիայի միջև, քանդիվումներ տեղի ունեցան, խոսք կար, որ Երևան ռիադ թրիչ կսկսի, վերջի շարունակություն չտեսանք, ինչու։ Իսկ երկրորդը, Պակիստանը, որ իսլամական աշխարհի իսկապես ծանրագշիռ երկիներն է, իր գորիզային ուժով, ունի պոտենցիալ ուժ, ունի պոտենցիալ վտանգ Հայաստանի դեմ, այդ վտանգը մենք տեսած ենք առաջին պատերազմի ժամանակ Ղարաբաղյան, և Հայաստան ունի բավականին մեծ թիվի տարբեր երկիրներ լա արևելքի մեջ, լա տարածաշրջանի մեջ, որոնք կնան այս միջնորդի թերը կատարեն և ստեղծվի հայ-պակիստանյան կոնտակտը, այսպես ադրբեջանից հերքեն մեծ խաղակարգ մխրելով։ Արդյոք կան ուղղությամբ որոշակի կոնկրետ քայլեր։ Երկրորդ հարցումը, բարոն վարչապետ, վերջերս նոյեմբերի 4-ին և 5-ին Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր ուժը Ատաթուրքի կուսակցությունը հիմնած ժողովրդի հանրապետական կուսակցությունը, որ 100 դարեկան է միջայլոց Թուրքիայում, իր 35-րդ ընդհանուր ժողովը կատարեց։ Այս ժողովի ընթացքին որոշում կայացավ, որ պետք է կուսակցական կոթաներու 50% օգտագործեն դրվի գարանց։ Հայաստանի մեջ բոլոր կուսակցությունների մասին կխոսեմ, ես շատ ցած տոգոս այդ մեկը, ես ինչ կան գիշեմ մեր կուսակարավարության մեջ, գործադիրի մեջ երկու նախարար ունինք, որոնցում մեկը նույնիսկ կարծեմ կբիականալ չէ, այդ դուք գործեր կայդեր կցերնատրեք աս դոկոթաները բարձրացնելու ուղղությամբ, պարոն վարչապետ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցերի համար, նախ անդրադառնամ արտաքին քաղաքականությանը վերաբերվող հատվածին։ Այո, դուք ճիշտ եք, իրոք Սաուդյան Արաբիայի հետ վերջին տարիներին մենք շփումներ ունեցել ենք և մեր արտաքին գործերի նախարարներն են երկու անգամ հանդիպում ունեցել, նաև հեռախոսազրույցներ են տեղի ունեցել, շփումներ են տեղի ունեցել աշխատանքային տարբեր բազմակողմ քննարկումների ժամանակ և իմ գնահատմամբ պրոցեսը առաջ է ընթանում և ես հույս ունեմ, որ առաջիկայում պաշտոնապես Հայաստանը և Սաուդյան Արաբիան դիվանագիտական հարաբերություններ կհաստատեն, ինչը շատ կարևոր և էական իրադարձություն կլինի։ Ռիադից, էլ Ռիադից, իմիջայլոց չվերթները հունվարից թե հուլիսից, եթե այս տարի չվերթները տեղի են ունեցել, և ինչքան ես հասկանում եմ, և մեր գործընկերները այդպես են պարզաբանում, որ ի սկզբանե էլ նախատեսված եղել, որ չվերթները սեզոնային որոշակի բնույթ են ունենալու, այսինքն տարին 12 ամիս չեն տեղի ունենալու չվերթները, այլ որոշակի սեզոնայնություն են ունենալու, և սեպտեմբերից այս կողմ չվերթները չեն տեղի ունեցել, բայց ենթադրվում է, որ մյուս տարի գուցե հունվարից, գուցե ավելի ուշ, որոշակի պարբերականությամբ այդ չվերթները կշարունակվեն։ Համենայն դեպս այս պահին մեր ունեցած տեղեկատվություն այդպիսին է, ինչ վերաբերվում է Պակիստանի հետ հարաբերություններին, գիտեք այդ ձևակերպումը, որ մեր մոտիվացիաները չպետք է լինեն, որ այսպես ասած մեր միակ մոտիվացիան կամ մոտիվացիան Ադրբեջանի ձեռքից ինչ-որ բան վերցնելը կամ մեր տրամաբանությունն է, և մենք սահմանադրական կարգավորում էլ ունենք, որ Հայաստանի Հանրապետությունը աշխարհի բոլոր երկրների հետ փորձ է անելու և ուզում է բարիդրացիական հարաբերություններ հաստատի, և այդ ուղղությամբ էլ ենթադրում եմ որոշակի դիվանագիտական, ոչ բարձր մակարդակի աշխատանքներ արվում են և կարվեն, բայց նաև հասկանալիորեն 30 տարվա պրոցեսները, երբ որ նրանք մեր անկախությունը չեն ճանաչել, պետք է և դիվանագիտական հարաբերություններ չեն հաստատել, պետք է հասկանալ դրա պատճառները որոնք են, և այս իրավիճակում ինչպես կարելի է առաջընթաց արձանագրել, որը հեշտ գործ չի, պարզ գործ չի, և եթե մեզ հաջողվի
cam ierp mes hajovi Azerbaijani et khaghutyan paymanagir kenkel naev ait iravichak'a k'darna mi pastark vorë kokhni vorpezi ait tvum Pakistani het divanagitakan haraberutyunner hastateng vorotev asumem mer samandrakan karkhavorumnerov menk petk'e ashkhari bolor yerkerneri het unenanq normal haraberutyunner kanants kvotayi het kapvats Տեսե 2021 թվականին առաջին անգամ այդ կարգավորումը ուժի մեջ է մտել, երբ որ համամասնական ցուցակների առնվազն 30%-ը պետք է լինեն կանայք։ Եվ ես համաձայն եմ ձեր տրամաբանության հետ, եւ մեր քաղաքականությունն էլ է դա, որ կանանց ներգրավվածությունը պետք է մեծացնել ընդհանրապես ամենուր։ Բայց ամեն ինչ չէ, որ օրենքի կարգավորմամբ միանգամից լուծվում է։ Նույնիսկ երբ որ 30%-անոց քվոտա էր սահմանվել, եւ սահմանված է այսօր, եւ ավագանիների համար, եւ խորհրդարանական ընտրությունների դեպքում, օրինակ կուսակցություններ կան, որ ասում են, դե խնդիրների առաջ են կանգնում, որովհետեւ այո, համախոհ կանայք ունենք, մենք էլ ենք ուզում կանանց ներգրավենք, բայց միշտ չէ, որ դա հնարավոր է լինում, որովհետեւ ամենատարբեր խնդիրներ կան, գիտեք, որ կանանց ակտիվության ճանապարհին կան ամենատարբեր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ խոչընդոտներ եւ մեր քաղաքականությունն է, որ մենք բոլոր ոլորտներում պետք է կանանց ավելի շատ ներգրավենք։ Եվ դա ունի շատ կոնկրետ պատճառ։ Գիտեք, Հայաստանի բնակության 47%-ը տղամարդիկ են, 53%-ը կանայք։ Այսինքն բնակության մեծամասնությունը կանայք են։ Աշխատուժի մեծամասնությունը, եթե չեմ սխալվում, 56%-ը, եթե սխալվեմ, 1-2% գուցե սխալվեմ, էական բան, 56%-ը աշխատուժի կանայք են։ Բայց երբ որ նայում ենք զբաղվածների թիվը, զբաղվածների մեջ պատկերը հակառակն է, զբաղվածների, ասենք 56-57%-ը տղամարդիկ են, 43%-ը կանայք։ Եվ սա նշանակում է, որ մենք մեր երկրի ուժը զարգացման, ամբողջ պոտենցիալը ամբողջությամբ չենք օգտագործում։ Մենք, բայց դուք տեսնում եք նաև մեր քաղաքականությունները, որ մենք ամեն ինչ անում ենք, որ բեզի կանանց ավելի շատ ներգրավենք։ Ես ձեզ ուրիշ օրինակ բերեմ։ Մենք օրինակ սահմանել ենք, որ պարեկային ոստիկանությունում կանանց ներգրավվածությունը պետք է լինի 30%։ Բայց մենք հաջողություն չունենք այս պայդրությամբ։ Կանանց ներգրավվածությունը էականորեն ցածր լինի, ինչքան կլինի 4-5%, համեն դեպս 30%-ից շատ հեռու են։ Բայց հիմա մենք այսօր էլ տեղեկացման արշավներ ենք անում, այդ թվում հանրապետության մարզերում, եւ որպեսզի ներգրավենք կանանց, նրանց խնդրենք, համոզենք, որ նրանք ավելի մեծ համարձակություն ունենան ներգրավվելու պարեկային ոստիկանության շարքերում։ Մենք ավելին, քիչ առաջ բանակի բարեփոխումների մասին էր խոսքը, մենք առաջին անգամ արդեն օրենսդրական կարգավորում ենք արել Հայաստանում կանանց գումարտակ ձևավորելու ուղղությամբ, երբ որ կանայք կկարողանան լինել կամավոր պարտադիր ծառայության մեջ։ Ինչ նշանակում, սա նշանակում է, որ կանայք կամավոր կարող են դիմել, անցնել զինվորական ծառայության, եւ այդ ծառայության, բայց այն պահից, երբ որ նրանք պայմանագիրը կնքեցին, նրանց ծառայությունը արդեն կլինի պարտադիր։ Եվ նաեւ մենք առաջկայում, հիմա էլ պաշտպանության նախարարությունը աշխատում է կանանց ներգրավելու համար, բայց այնպես չի, որ կոնկրետ հնարավորությունները կա, այնպես չի, որ դա շատ հեշտ է լինելու, մենք պետք է անընդհատ լրացուցի ջանք գործադրենք, որպեսզի խնդրենք, հորդորենք մեր կանանց, նրանց ընտանիքներին, նրանց ամուսիններին, նրանց զավակներին, որ օգնեն, աջակցեն, բարոյապես էլ աջակցեն, նրանց քաջալերեն, որպեսզի ավելի ակտիվ լինեն, այդ թվում տնտեսական կյանքի մեջ։ Դուք պատկերացրեք, ես համոզված եմ, այսօր Հայաստանում հազարավոր կանայք կան, ովքեր կարող են բիզնես հիմնել, ովքեր կարող են աշխատել, այդ թվում նախ իրենք
ինքնարտահայտման այդ հնարավորությունը ստանալով եւ երկրորդը իրենց ընտանիքների բարեկեցության ավելի բարձր մակարդակ ապահովելով։ Բայց ամենատարբեր պատճառներով միջավայրն է նրանց հետ պահում, չգիտեմ, ամենատարբեր նախապաշարումներ, ընկալումներ, չգիտեմ, կողքից ինչ կասեն, հարևան ինչ կասի, բարեկամ ինչ կասի, ոչ մի բան էլ չի ասի։ Որովհետև պետք է կանանց, եթե նույնիսկ կասեն, ասածին պետք չի ուշադրություն դարձնել։ Որովհետև սա ասում եմ, շատերը այս թեմայի շուրջ փորձ են անում, այսպես ասած, նույնիսկ աշխարհ քաղաքական կոնտեքստ տալ, որ Հայաստանի կառավարությունը իբր ինչ-որ աշխարհ քաղաքական ընկալումների պատճառով է ուզում, որ կանայք ավելի ակտիվ լինեն, կամ չգիտեմ, այլ պատճառներ, ոչ այստեղ ես վերջերս ասացի, որ Հայաստանի կառավարության քաղաքականությունները պետք է բխեն Հայաստանի շահերից։ Հիմա Հայաստանի զարգացման շահերից։ Վիճակագրությունը ասում է, որ մեր երկրի բնակության մեծամասնությունը կանայք են։ Եվ եթե մենք մեր երկրի բնակության մեծամասնությանը ներուժը չօգտագործենք, այդ թվում կրթության մեջ նրանց ներգրավելով, այդ թվում տնտեսության, քաղաքականության, իրավապահ համակարգի, եւ մենք նաեւ ուղերձներ ենք հղում այս առումով, դուք նշեցիք, որ կառավարությունում երկու կին նախարար ունենք, այո, բայց նաեւ պիտի ընդգծեմ, որ բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնյաներ կանայք են, գլխավոր դատախազ, գլխավոր դատախազի տեղակալ, մարդու իրավունքների պաշտպան, վերջերս նոր ձևավորված արտաքին հետախուզական ծառայության պետը նույնպես կին է, եւ սա քաղաքական ուղերձ է քաջալերելու մյուս կանանց, որ նրանք էլ ունեն հնարավորություն, բայց այստեղ մի նրբություն վարչապետի Մամոնի խոսնակը եւ էլի ուրիշ գործընկերների էլ կարող ենք հիշել, պատգամավորներ ազգային ժողովի բազմաթիվ, բայց այստեղ ուզում եմ ընդգծել, որ նրանցից որևէ մեկը չի այդ պաշտոնում չի նշանակվել կին լինելու համար, ես էլ շատ կարևոր, որ չստացվի էլի, որ հա դե կանայք են նշանակել են կամ կանանց նշանակում ենք, այլ չա, ոչ, նույն չափանիշներով պետք է լինի, որովհետև բոլոր դեպքերում մենք պետք է բոլոր պաշտոններում փորձենք նշանակել լավագույններից լավագույնին, բայց այս լավագույններից լավագույնը լինելու շանսը պետք է հավասարապես պատկանի նաև կանանց, եւ ես անկեղծ հավատում եմ սրա անհրաժեշտությանը, բայց նաև մյուս կողմից հասկանում եմ, որ շատ արագ փոփոխություններ չեն լինի, եթե ա կառավարությունը, հանրությունը, միջավայրը, ընտանիքը այդ կանանց մեր սիրելի քույրերին չքաջալերեն, որ նրանք այո պետք է ավելի վճռական լինեն։ Օրինակ բարեկային ծառը, սա նաև հանրության համար է կարևոր։ Իրապա, ես հիմա համոզված եմ, տեսեք, մենք անդադ նախկին եւ ներկա կոռուպցիայի մասին եմ խոսում, ես համոզված եմ, որ նաեւ օբյեկտիվ հանգամանքների բերումով կանայք միջին վիճակագրականում ավելի դիստանցավորված են կոռուպցիայից, քան տղամարդիկ։ Այդ թվում նաև է սա պատճառը, որ մենք ուզում ենք նույն պարեկային ոստիկանությունում, դատախազությունում, դատարաններում հնարավոր շատ կանայք լինել, որովհետև մեր կարծիքով մենք չենք ասում կոռումպացված կանայք չկան կամ չեն կարող լինել, բայց մեր կարծիքով այդտեղ բանը դիստանցիան ավելի մեծ է, քան տղամարդկանց դեպքում։ Շատ կարևոր հարց է եւ մենք շարունակելու ենք։ Հիմա հա, բայց մենք հիմա կարող ենք քաղաքական կամքի առումով կարող ենք փոփոխություն մտցնել, ասել հաջորդ ընտրություններից համամասնական ցուցակում պետք է 50% լինի կանանց թիվը, բայց դրա արդյունքում մենք վստահ չենք, կարող է կուսակցություններ լինեն, դրա պատճառով չկարողանան մասնակցել ընտրություններին, որովհետև չեն կարողացել բավարար թվով կանանց ներգրավել եւ չկարողանան ընտրություններին մասնակցել եւ ասեն, որ դա մեր ժողովրդավարության մակարդակի վրա նեգատիվ ազդի, բայց մեր մտքերի ընթացքը միանշանակ եւ անպայմանորեն այդ ուղությամբ է։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, քանի որ մեզ շատ կանայք են դիտում, երկու կարևոր հեռախոսահամարներ ներկայացնենք։ Այն կանայք, ովքեր կամավոր սկզբունքով կուզենան անցնել պարտադիր զինծառայության, կարող են դիմել իրենց տարածքային զինկոմիսարիատներ կամ զանգարեն 128 հեռախոսահամարին, պաշտպանության նախարարության թեժ գծի համարն է, իսկ բարեկային ծառայության համար նաև ցանկանում եմ ներկայացնել, որ պետք է դիմել ոստիկանության կրթահամալիր։ Այս դեպքում պետք է զանգահարել 010-77-80-33 հեռախոսահամարով։ Մեր հայ կներեք, բայց դա էլ ասեմ, որ զանգը ինքնին արդեն չի նշանակում, որ
ծառայության կանցնեն, որովհետև կան չափանիշներ, հասկանալի է, որ զինվորական ծառայություն անցնելով, եւ տեսեք, բանակի մասիններ, ես օրինակ պաշտպանության նախարարության առաջ խնդիր եմ դնում եւ ասում եմ, որ էլի, եթե մենք լուրջ ենք վերաբերվում այդ ծառայությանը, մեր չափանիշները հասկանալի է, որ կան տարբեր հանգամանքներ, որ պետքա չափանիշները լրիվ նույնական պետքա չեն կարող լինել, որև տարիքային ենտեղ տղամարդկանց դեպքում էլ տարիքային եւ այլ հանգամանքների ձեռներով չափանիշների որոշակի ստանդարտի որոշակի պահանջների որոշակի տարբերություն կա, բայց մենք չենք կարող կանանց եւ տղամարդկանց դեպքում զինվորականի նկատմամբ պահանջների տարբերությունը շատ մեծ լինի, որովհետեւ զինվորը զինվորը պետության համար կպչունի, զինվորը կին լինի թե տղամարդ, եւ այս ոստիկանը կին լինի թե տղամարդ, եւ դրա համար շատ կարեւոր է, եւ նաեւ այս ուղերձով մենք ուզում ենք, որ այդպես էլ չլինել, այդ բանի թույլ սեռի տրամաբանությունից մի քիչ էլ դուրս գանք, որովհետեւ այդ բանը 16-րդ դարում էր թույլ եւ ուժեղ սեռ. Հիմա այդ տրամաբանությունից պետք է դուրս գանք, որովհետև 21-րդ դարն է։ Եվ կանայք երկրներ են ղեկավարում, երկրներ կան պաշտպանության նախարարներ, կան ամենատարբեր տիեզերագնացներ, կան զինվորականներ, կան բարձրաստիճան, մենք այսօր էլ ունենք երկրում, եթե չեմ սխալվում, գնդապետի դեռ գեներալ չունենք, հույս ունեմ գեներալներ կունենանք, գնդապետի կոչումով կանայք ունենք, և պետք է այս պրոցեսը իհարկե զարգացնենք։ Իմիջայլոց, հա, վերջին տարիներին, ես ճիշտ է, հիմա չգիտեմ, դեռ շահունակում են աշխատել, նաև ոստիկանության բաժինների պետեր ենք ունեցել մենք կանայք։ Հիմա ոստիկանության կառուցվածքը փոխվում է, բայց ղեկավար պաշտոնների իհարկե կանայք պետք է լինեն, բայց նաև առաջնորդող դերերում տնտեսության մեջ, քաղաքականության մեջ ամենուր, սա մեր բխումա մեր պետական շահերից, էլ եմ ուզում այս պահանջ գծել, որ մենք սրան այս թեմայի վրա այսքան կենտրոնացած են, ոչ թե դա սա մեր համար գաղափարախոսական հարց չի այնքան, ինչքանով մենք տեսնում ենք մեր երկրի բնակչությունը, մեծամասնությունը կանայք են, ուրեմն նրանք լիարժեք պետք է ներգրավված լինեն բոլոր ոլորտներում։ Անցում կատարենք հաջորդ հարցից, որը ստացել ենք Միացյալ Նահանգների Չիկագոյից։ Բարև ձեզ, պարոն վարչապետ, իմ անունը Քրիստինե է և հարցս հետևյալն է. Արդյոք 2024 թվականի պետբյուջեով նախատեսված է շարունակել գիտպետկոմի շրջանակներում իրականացվող գիտական ծրագրերը և հայտարարել նոր ծրագրերի մասին. Խոսքս մասնավորապես միջազգային գիտական ծրագրերի մասին է և ավելի կոնկրետ այն հրավառ լաբորատորիաների հիմնման ծրագրի, որի շրջանակներում հայրենական և օտարերկրյա գիտնականները կարողանում են համագործակցել գիտական նախագծերի շրջանակներում։ Այսպիսով հարցս է, արդյոք նախատեսում եք նախորդ տարվա պես նույն ծրագրերի շրջանակներում մրցույթ հայտարարել գիտպետկոմի կոնտեքստում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար և շատ ուրախ եմ, որ հարցը ենթադրում եմ վկայում է ծրագրի նկատմամբ հետաքրքրության մասին, ինչը շատ կարևոր է, այո, պատասխանն է այո, և նախորդ տարվա նման այս տարի էլ մենք այդ մրցույթները հայտարարում ենք, և ես կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից տեղեկացա, որ այդ մրցույթների համար հայտերը ընդունվում են մինչև 2024 թվականի հունվարի 26-ը, և մենք շատ կարևոր է այդ ծրագիրը մեզ համար, որտեղ մենք խոսում ենք նաև Սփյուռքի գիտական ներուժը ներգրավելու մասին, և այդ ծրագիրը մեզ հնարավորություն է տալիս ներգրավել Սփյուռքի ներուժը մեր հայաստանցի կամ ոչ գիտնական տեղեկություններ չունեցող հայրենակիցների համար ասեմ, որ սրանք գրանտային ծրագրեր են, ձևավորվում են գիտնականների թիմեր, այդ ծրագրերով դիմում են բարձրագույն կրթության, գիտության և բարձրագույն կրթության կոմիտե, այնտեղ ծրագրերը դիտարկվում են և ծրագրերին
դրամաշնոր է տրվում, այսինքն ֆինանսավորում ենք, որպեսզի մեր գիտնականները, այդ թվում երիտասարդ գիտնականները եւ Հայաստանի սփյուռքից ձևավորված խմբերը իրար հետ աշխատեն։ Ես մի ուրիշ բանի մասին եմ ուզում ասել, որ մենք ընդհանրապես շատ մեծ ավելացում ենք իրականացրել գիտության ոլորտի ֆինանսավորմամբ 2023 թվականին, օրինակ 2018-ի համեմատ գիտության ոլորտի ֆինանսավորումը ավելացել է 150%-ով, այսինքն ավելի քան կրկնապատկվել է։ Դուք հիշում եք, որ մենք գիտական ոլորտում աշխատավարձերի բարձրացման ծրագրեր ենք իրականացնում 2021-22 թվականից, եւ այդ պրոցեսը շարունակվում է, եւ այս տարի էլ 24 թվականին էլ գիտության ոլորտում աշխատողների, աշխատավարձերի բարձրացումը կշարունակվի։ Ես օրինակ մի տվյալ բերեմ, առաջատար գիտաշխատողի աշխատավարձը 2024 թվականի հունվարի 1-ից 2021 թվականի եւ նախկինի համեմատ կավելանա 267%-ով։ Պատկերացնում եք 267%-ով։ Գլխավոր գիտաշխատողի աշխատավարձը կավելանա 262%-ով, եւ գիտական ստորաբաժանման ղեկավարի աշխատավարձը կավելանա 218%-ով։ Հիշեցնեմ, նախորդ տարի արդեն ավելացել էր 148%-ով այն նախկին աշխատավարձի նկատմամբ, ոչ թե բարձրացածը բարձրացածի վրա, այլ այն բազայինի վրա, այնպես որ գիտության ոլորտում, ընդհանրապես կրթության եւ գիտության ոլորտում այն ինչ որ բարեփոխումները այդ ռազմավարական նշանակությունն են, եւ դրանց որակը եւ ծավալը կանխորոշելու է մեր պետության ապագան միանշանակ։